Որդեգորս մոր կյանքում ավելի վատ բան ինչ պետք է լինի։ Էլ տեղ չկա սրիկայության բոլոր գծերը անցել են։ Մեր պետության նպատակը այս 3 հոգու կյանքը եւ առողջությունն է։ Նրա մասին էր, որ ԿՊ-ից որոշ մարդիկ դառնան դոլարային միլիոնատեր, թե որ իշխանությունը նարկոմաֆիայի մեջ մտնի։ Կամ ազգուտակով բիզնեսմեն են, կամ ազգուտակով պաշտոնյան։ Ողջույն։ Այն, ինչ կատարվում է այս օրերին Աշոտ Փաշինյանի իբր առևանգման հետ կապված ուղղակի հայտարարություն է։ Անգամ մեկնաբանելու կարիք չկա, ամեն բան պարզ է։ Արևանգուն որակելը մեծ կասկած է հարուցում։ Զոհվածի ծնողի հետ այդպես վարվելը առնվազն ամոթ։ Աշոտի կողմից այդ հաղորդում տալը եւ հետ չվերցնելը, չգիտեմ, էլ ավել ինչ գնահատական տամ։ Դրամաբանությունը ու բարոյական նվազագույն որակներով էլ որ կանխատեսում էինք, պետք է որ հետ վերցնել բողոքը, բայց չարեց։ Մեղադրանք առաջադրեցին, ձերբակալեցին, վաղներ կտանեն կալանքի եւս մի դատավոր ամենայն հավանականությամբ կդառնա ժողովրդի պարսավանքի դիրախ։ Գիտեք, որդեգորս մոր կյանքում ավելի վատ բան ինչ պետք է լինի։ Այս խայտառակության մասնակիցները, դրանց պաշտպանողները եւ նրանց հարազատները պետքա որ տանից դուրս չգան այլևս, որովհետեւ էլ տեղ չկա սրիկայության բոլոր գծերը անցել են։ Անգամ չեմ ուզում ինչ որ բան մեկնաբանեմ, բացատրեմ, խոսեմ, որովհետեւ եթե առանց ինձ այդ ամենը չեն հասկանում, ուրեմն անիմաստ է։ Չեմ պատրաստվում բացատրել, որն է ճիշտ, որը սխալ։ Կարծում եմ, այդտեղ երկրորդ կարծիք բոլոր բանական մարդկանց մոտ չի կարող լինել։ Իմ թեման այլ եմ ընտրել այսօր։ Սոցիալական տարբեր հարթակներից օգտվողները լավ գիտեն, որ տարբեր էջերով մշտապես հայտարարություն դրամահավաքներ են կազմակերպում քաղաքացիների բուժման համար։ Տարբեր գումարներ են, երբեմն շատ փոքր, բայց մարդիկ հնարավորություն չունեն ու դիմում են գումար հավաքելու մեթոդին։ Դեղատնից օգտվում ենք ու տեսնում, որ մարդիկ բժշկի գրած ցանկից առնում են 1-2-ը կամ էժան դեղերը, կամ ունի 1000 հիվանդություն, բայց ստիպված է բուժել դրանցից միայն մեկը, հնարավորությունը այդքան է։ Որ հիվանդությունը շատ չի նեղում, թողնում են ուրիշ անգամվա։ Ու այս ֆոնին 3 կառավարությունը թաքուն որոշեց նախագահի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի եւ նրանց ընտանիքների համար պետության հաշվին անվճար եւ արտոնյալ պայմաններով բժշկական օգնություն ու սպասարկում կազմակերպել նորագույն եւ թանկարժեք տեխնոլոգիաների կիրառմամբ մատուցվող բժշկական օգնության եւ սպասարկման ծառայություններ։ Որոշ հիվանդությունների համար հերթագրումները անգամ մի տարվա են, քաղաքացիները լավ գիտեն։ Իսկ այս մարդիկ պետք է անհերթ սպասարկվեն, որովհետեւ կառավարությունն ասում է, հարգելի քաղաքացի, գիտես չէ, ես սիրում եմ քեզ, հպարտանում եմ քեզանով, բայց քո կյանքը ավելի կարևոր չէ, քան Սիմոնյան Ալենի, Փաշինյան Նիկոլի, Խաչատուրյան Վահագնի ու իրենց ընտանիքների կյանքը, առողջությունը։ 2018 թվականի օգոստոսի 17-ին Նիկոլ Փաշինյանը հրապարակում հավաքված ժողովրդի առաջ հայտարարում էր. «Դուք կարող եք վստահ լինել, որ պետական բյուջեին վճարված ամեն մի դրամ, ամեն մի լումա պահպանվում է շատ աչալուրջ եւ ծախսվելու է ըստ նպատակի»։ Փաստորեն, մեր պետության նպատակը այս 3 հոգու կյանքը եւ առողջությունն է։ Թող բուժվեն, բնականաբար դեմ չենք, բայց հարց. ում հնարավորությունն է ավելի շատ։ Սրանք ստանում են մեր երկրի պետական սեկտորում ամենաբարձր աշխատավարձը, պարգևավճարներ։ Իրենց ծախսերի մեծ մասը առանց այն պետության վրա է։ Իսկ ինչու մի հատ էլ նոր ծախսեր ավելացնել հարկատուների վրա։ Միլիոնից ավելի աշխատավարձ ստացող ազգային ժողովի նախագահի հնարավորությունն է մեծ, թե նվազագույն աշխատավարձ ստացողինը։ Եթե իշխանության գալուց ասեին, որ գալիս են ձրիակերության, պորտաբուծության, մեր վզին նստելու համար ու ձայն տայինք, կասեի, հա ինչ խոստացել են անում են, բայց մեզ համար են ոնց որ եկել, ասում են ձեզ լավ կյանք ենք բերելու, բայց իրենք իրենց են ապահովել ամեն ինչով։ Facebook-յան էջերում, անձնական նամակներում Հայաստանի քաղաքացիները ամեն օր նամակ են գրում, խնդրում, որ օգնենք տան վարձ վճարել, երեխաներին սնունդ առնել, 4 երեխաների հետ մայրը դրսում է մնում, չունի վարձի փող։ Ու այսօր կարդում եմ մամուլը.
քպական падգամավորը, որ Երևանը բնակ է ազգային ժողովից տան վարձի փող է ստանում։ Падգամավորները ստանում են բարձր աշխատավարձ, դրան գումարած պարգևավճարներ, հավելավճարներ, ամեն ամսվա նրանց միայն հավելավճարը շատ ավելի բարձր է, քան Հայաստանի միջին աշխատավարձը։ Բայց այդքանը ստանալով հանդերձ նաև տան վարձի փողն է պետությունից վերցնում։ Լավ, դուք ո՞ւմ համարիք իշխանության եկել։ Գյուղերից մարդիկ գազելներ են վարձել, փող են ծախսել, եկել են Երևան, փողոց են փակել, հեղափոխություն են արել, նրա համար, որ Ալեն Սիմոնյանը, որին չէր էլ ճանաչում, արտոնյալ պայմաններով թանկարժեք բժշկական սպասարկում ստանա, Արթուր Հովանեսյանը, որին մինչև հիմա էլ չի ճանաչում, Նիկոլի Քավորի եղբայրը իր հաշվին վարձով ապրեն, էսեր է հեղափոխության իմաստը։ Ինչի մասին էր հեղափոխությունը։ Նրա մասին էր, որ ԿՊ-ից որոշ մարդիկ դառնան դոլարային միլիոնատեր, թե որ իշխանությունը նարկոմաֆիայի մեջ մտնի։ Ազգային ժողովի 1 օրվա տարբերությամբ քննարկած հարցերն եմ կարդում։ Այս տարվա փետրվարի 27-ին նիստում որոշեց դատախազների աշխատավարձը 92%-ով բարձրացնել։ Հաջորդ օրը Հաշմանդամությունում ստացած զինծառայողների փոխհատուցումը 200 000 դրամից իջեցրեց 150 000 դրամի։ Հերիք չէ տղերքին տարել են ճշտամու բերան, դարձել վիրավոր, հաշմանդամություն տվել, գումարներ պակասացնում են։ Այս մարդիկ միայն իրենց մասին են մտածում։ Սարսափելի լուր եմ կարդում։ Պատերազմից 2.5 տարի անց ժամկետային զինծառայող Վահագն Խաչատրյանի մայրը Մեծամորի դիահերձարանում պատահմամբ գտել է զոհված որդու ամբողջական մարմինը։ 2.5 տարի անց։ Այդ 2.5 տարվա ընթացքում սրանք դղյակներ են սարքել ու առել, հայտարարագրեր են հարստացել, թանկարժեք ժամացույցներ են առել ու չեն հայտարարագրել։ Պապիկյան արդեն երկրորդ տուննա գնել, բայց մի քանի կիլոմետր այն կողմ դրված դիակը չեն հասցրել մորը։ Գեղարքունիքի փոքր Մասրի գյուղում ապրող Խաչատրյան ընտանիքին չեն վերադարձնում որդու Շիրազ Խաչատրյանի մարմինը, որը մնացել է կուտականի դիրքերում։ Աշխարհի ծայրից կարողանում են նարկոտիկ բերել, 100 մետր հեռավորությունից իրենց քիրվայության զոհի մարմինը չեն կարողանում բերել, որովհետև Հայաստանն իշխանություն է, որը մտածում է միայն ու միայն իր ունեցվածքը դիզելու մասին։ 2020 թվականի սկզբին Նիկոլը գնացել էր Բեռլին, ասում էր Հայաստանի իշխող կուսակցության մեջ մեծահարուստ չկա։ Բա հիմա ինչ կասես, արդեն միլիոնատերեր են լիքը։ Կամ ազգուտակով բիզնեսմեն են, կամ ազգուտակով պաշտոնյային։ Ասում են, այսինչ այսինչանը 20 տարի եղել է պաշտոնյա, հիմա ունի 50 տուն, որտեղից։ Հարցադրումը տեղին է, պետք է հարցնել, հասկանալ, պարզաբանել, բայց հաջորդ հարցը ես տամ, տների ու դղյակների սիրահար Ալեն Սիմոնյանը, Արարատ Միրզոյանը, Սուրեն Պապիկյանը և մյուսները, այս տեմպերով քանի տուն կառնեն 20 տարի պաշտոնում մնալու դեպքում։ Սոցիալական բևեռացվածությունը խորանում է ժամ առ ժամ։ Նիկոլը հայտարարում է, մեր տնտեսությունն այնքան թափով է աճում, որ մի օր կպայթի, էլ տեղ չունի, ոնց որ ձեռք առնի։ Դու ունես փող, դրան պլյուս աննախադեպ հարկես ավակում, աննախադեպ վարկես վերցնում, բայց բանակը չունի զենք, չունի կացարան, թոշակառու չի ստանում նորմալ թոշակ, աշխատավարձը չի հերիքում, ուսանողդ համալսարանից դուրս է մնում վարձի պատճառով, մարդը կամուրջից գցում այրեն, որովհետև դեղի փող չունի, բայց փողը ինչ ալին։ Կարճ ասած, իշխանության գործունեության հետևանքը զգացել են իրենց մաշկի վրա բոլորը։ Ձեզ հարց տվեք, մենք արդյոք այնտեղ ենք, որտեղ ուզում էինք գնալ։ Արդյոք մեր այն նպատակները, որ դրել էինք, իրականանում են։ Եթե համաձայն եք այն ամենի հետ, ինչ կատարվում է, բան չունեմ ասելու, բայց եթե համաձայն չեք, այդ դեպքում ում կամ ինչին եք սպասում։